Նար ջան, հիմա ընտրում ես տարբերակներից որևէ մեկը։ Աշխատանք, կյանք, բալանս, իրականություն թե միֆ։ Կարծում եմ իրականություն, որին պետք է ձգտել։ Լավ։ Հաճախորդը միշտ ճիշտ է։ Ոչ միշտ է ճիշտ, բայց ցանկալի է հաճախորդը միշտ բավարարված լինի։ Լավ։ Պետք է մենեջերը 24/7 հասանելի լինի։ Փորձի հասանելի լինել հատկապես աշխատակիցների համար, բայց ամեն դեպքում մարդ է, ինչ որ պահերի հնարավոր է չլինի։ Լավ։ Լիդերը պետք է ցույց տա էմոցիաները։ Էլի կասեմ, մարդ է, ունի էմոցիաներ, բայց լավ կլինի, որ իր էմոցիաներով չազդի մյուսների վրա։ Միկրոմենեջմենթը հավասար է ձախողման։ Ես միկրոմենեջմենթը չեմ սիրում, բայց միշտ չի, որ դա ձախողման մասին է։ Լիդեր լինել առանց փորձի հնարավոր է թե ոչ։ Ոչ։ Եվ վերջինը, քո լիդերականության ոճը։ Դու քոուչ ես, ընկեր թե բոս։ Կարծում եմ ավելի շատ ընկեր, լավ, բոլորի միքսը, բայց ավելի շատ ընկեր։ Ես էլ կարծում եմ ավելի շատ քոուչ ես։